Բայլի սիրիլի, հետևորդներ, ինչպես է ձեր տրամադրությունը, արդեն ժամանակն է եկել, որպեսզի նվիրենք խցվածին, Մարի, քլե բարևի։ Բարև։ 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 Երեկ իդեպ, հենց թեմա էր, որ չենք հասցնում, ոչինչ անել, չենք հասցնում մեր երեխաներին ժամանակ նվիրել, հիմա որ ապացույցն է, որ մարդ միշտ ամեն բան հասցնի։ Մեկ եվ արևոտ ավելի։ Գնանք, նայի, կարուսել ու պալաներ են։ Գնանք, այն դեպազիցին։ Միշտ մարդ ամեն բան հասցնում է, թեկուզ եթե առավոտյան է գալիս տուն, թեկուզ եթե ամեն գիշեր աշխատում։ Ֆազենք, սա լավ մարզանք է մայրիկների դեմ, երեխաների հետ առավոտյան ժամանակ անցկացնելը, մանավանդ կիրակի օրերը, որովհետև կիրակին է եզակի, ընտանիքի երևիցի օրն է, երբ որ մարդ եթե ամեն ինչ։ Լյաննան և Լուսինեն բարի լույս են մաղթում, Գոհարն էլ միացավ բարի լույսին։ Կարուսել ենք գնում, այնտեղից է տեսնում, նայ մար, վազենք, գնան։ Լուսինեն ասում է բարի լույս երեք գեղեցկուհիներին։ Ես չեմ հասցնում իրաց հետևից։ Բայ ույս, ասեց բալիկը, բայ լույս։ Մարիանային… Ուլիկը կկուններ։ Այս մեկը կարող են ջատենք էլի միասնենք նար։ Իրող է, ես է հասնենք է, հատ։ Մար, շունիկը հլտես։ Ուր է հավոր, մար էր է նայի հավորը։ Իսկ գիտա։ Հավը չի։ Դե մի քիչ ֆուտբոլ խաղացեք։ Այս մեկը, թե մեկը։ Այսի արի դե։ Այդպես մի գնա ճանապարհ կար։ Ապա։ Այդ մաման պիտի նստի քեզ գրկի, այ։ Հա, բա տենց մենակ ոչ դայ, մեծ են լալաները։ Լավ, իրան նստացրա, որ նացրա ինձ, թմակը լինի։ Ես կարծում վեցել եմ։ Արի, արի նստում ես, արի։ Մենակ չեմ նստացնի, արի։ Արի։ Դե արի մենակ նստացնեմ, լավ։ Ատուստա մեծերի ամա։ Մամայի հետ որ նստում այդ, ավելի ապահով։ Այ, ավելի ապահով։ Մամայի հետ ապահով նստի դին է, նստի, ահեն, այսենց սկսվեց իմ կիրակին։ Հուսերն ով էր ողջունի հետևորդներին։ Սրասութի դոպրը ուտրը։ Ապայս։ Ոչ ես։ Ապայս։ Ինչ ես որ։ Ուզում ես գնանք են տեղ սահես, հա։ Չե գնանք։ Ես եզակի կապրիզներից մեկի օրինք։ Ստեղ գնամ։ Այստեղ, որ կար այստեղ։ Բերեմ նա ուզում են տեղ, բայց հովա։ Գնանք են ջերից գնանք։ Այստեղ ուրա տանում նամում։ Ապա։ Մի ռոպե տեխնիկական։ Մի պոշիտա։ Մար։ Մի ռոպե։ Բարձրանաս, Մար։ Հա։ Հա, այն կողմից պետք է բարձրանաս, գիտես։ Այդտեղից չես կարող։ Կնգնես։ Սենց հաբերում, լավ, ոչինչ։
Խնդրում եմ ինձ որպեսի հետևորդները գրեն էկրանը նորմալ է թե ոչ, որովհետև այստեղ մենք ունենք սենց երևույթը, հա, բռնենք այս մեկը։ Ահա։ Մարի, անկնելու ես։ Բայց միշտ պետք է թողնել, որպեսի երեխան ինքը անի այն, ինչ որ իրեն ուժ կտա հետագա կյանքի համար, բայց իհարկե չասեցի էլի մատը տանի մեծնի էլեկտրակայության մեջ։ Հեն մար, ստացվում ա։ Հա, ստացվում ա։ Սղանք։ Բռվի, գնացինք։ Յուհու։ Մանավանդ որ նենց են սարքել, որ երբևէ արդեն երեխան չի ուտի, նույնիսկ կարելի է մենակ թողնել։ Գնացինք։ Ուհու։ Էլի։ Հե։ Մնուտ եմ քեզ, քաղցր բալիկ։ Շատ քաղցր բալիկա։ Լավ է։ Հետո։ Դու էլ պետք է բարձրանաս։ Ուստեղից խսում եմ իմ արձանը։ Օպա։ Լուսինե ջան, դու էլ պիտի բարձրանաս։ Ես ներքևից կհետևեմ։ Այստեղից դուրս գրեմ։ Հակառակ, այն աստիճաններից բարձրացեք նա։ Այն աստիճաններով բարձրացեք։ Արի աստիճանները։ Այնտեղից բարձրանանք նստի Մարիան։ Արի դնայի, նա ինչ են ցույց տալիս։ Ռիտա Տեր Մարտիրոսյանն ասում է՝ «Հայ»։ Հայ Ռիֆա, ես եմ Օրակույ, հայ։ Այս հա Օրակույ։ Եվ Էլենա ասում բարի լույս երեք գեղեցկուհիներ։ Բարբարևի հենա։ Ատա մայրը կոտ։ Подожди, подожди։ Օհո։ Փորձություն։ Շատ ռիսկային է։ Եթե բալս ասի։ Մեկ։ Քայլի։ Քայլի։ Մեկ, երկու։ Երեք։ Գնա շուտ, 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 շուտ։ Նայ գետնի, ապլին բալե։ Օպա։ Շատ լավ է, հրաշալի։ Ահա, եթե այս կողմեն դնում։ Մամանը գա միրոքը, սաս ինա, հելը չիշտ է, չիշտ ես հելը, միրոքը, մամանը լստի, գրացում, լավ էր Մարի, արի գրկեմ, բայդ գրկեմ նոր, գրկեմ նոր, մի հատ էլ, շատ-շատեր ես մտածենք, որ անհարմար է, ամոթը, երեխայի հետ, մենք մենք գործաղություններ նանենք, ուստահեստում եմ ձեզ, որ մանկանում ենք և առիտ է դարում է երեխան։ Ուհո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 ւ
Ավազի մեջ վազել ավելի շատ ամի հարացից։ Հասկացան գնանք թեքվեին։ Նա։
Ռիպան Մարտիրոսյան ասում է բարի լույս, սիրելի նայերա, ինչ լավ է, որ ձեր փոքրիկ Մարիայի հետ գտնվում եք մեր մոտ, մեր սիրելի Թումանյանի այգում։ Միացեք մեզ։ Այստեղ։ Ինքը հակառակ է ուզում ասում։ Նստի։ Նստի մար։ Խնդրեմ, բայ գնաց, չէ չէ մի գնաց, տարից, գնացինք, մեկ, կեկու, երեկ, ուհու! Նար, այս պտտվողը բարձրացեք էլի։ Արի, բարես, արի, նոր բան ենք հորինում, այս մեկը նայի։ Մար, հել է ստեղ ես իչ լավնա։ Գնացինք։ Մեկ, երկու, երեկ! Մեզ ասում են ուրախ ժամանց, իրոք շատ ուրախը։ Բար, ուզում ես բարձրանակ վերել։ Հա, դարի, սեզ չենք կարող են ես պի գինանք։ Ույի, բարձացիր, բարձացիր, ստարի հետ երեխան էլ ամարզվում և նիհարում։ Տեսար, որ ուզում ես, տեսար, այս Ապտրի Մարիան, բրավո! Հիմա հետևով իչնենք մա, բելի ուս, դեղ ես տիսենց իչնենք։ Ուպ! Այի, էի! Բայ, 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 Մարիա կանգնի, Մարիա կանգնի, այս չկան, ոնց կեզ ոնցնեք։ Գուշ! Լուսինեն լիքը սրտիկներ է ուղարկում իր աղջիկը Ալինայի կողմից։ Բարև ձեզ, այս ենց իչի, հիմա վար երևի թե ապացուշն է, ես ոնց են իմ բալիքի հետ։ Մար, զգուշկ իչնես, հա։ Դու կարող ես սկսի իչնել, իչի, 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 կարող ես, իչի, ապրի իմ բալիքը, հես այկա մաման։ Իչ, Մարի, Արի, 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 Տաթևը ասում է Նայրա ջան, հեշտակ է ձեր աղջիկը։ Շնորհակալ եմ, բոլորիս երեխաներ էլ հեշտակի նման են։ Ոտ պետք է գտնել ժամանակ, լավ կլինի, որ տրամադրենք, որպեսի մենք էլ մանկանանք և սովորենք նրանց ամեն մի շարժու ձևը։ Նորից հայիշնում իմ բալիկը։ Մարարի ես կողմից, որ ես բրնեմ։ Ապրիմ բարը, գնացիս մար, ապայց, ապրիմ աղջիկը, հիմա ես կող, մար, մաման ստեղը, մի ռոպե ապերիկան, մաման ստեղը կեզ օգտումը, ուղիղ նայմ ես ներքև, ուղիղ, գուշ, գուշ, ապրիմ բարը, մի ռոպե սանստեմ են կող, Գուշ, ապելիք իչնինը, գուշ մոտ։ Ապա, պասի ապելիք գնանը, նստի, նստի, նստի մար, դե նստի։ Դե գրը։ Ապելի Մարիան, արի, ես կողմով արի, ես կողմով, աստիճանը, նայի, դու սիրում ես աստիճանը։ Ազնիվ ասում է բարևներ իմ կողմից նայերային և փոքրիկին։ Բարև ձեզ։ Միացեք իդեպ, շատ ընտիր եղանակ է Թումանյանի այգու։ Ուստում, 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 ուստ
մար վարդություն ունեն։ Դարի չիկ։ Ահա քրնի։ Դուս արի հիմա։ Քրիստինեն եւս ասում է բարի լույս։ Շատ շատերը մեղադրեն, որ ես շատ վատ մամա եմ, որովհետեւ ես սովորեցեմ ինչպես ես վերևից թռնի։ Թռենք միասին։ Հա։ 1 2 3 Մար արի հենա վարժություն անենք։ 1 2 արի։ Նայ կապելիկը վարտավա։ Կապելիկը քսուրի։ Ոյ քուրի կա ինքը։ Քուրի կա, չէ՞ քուրի գբալե։ Քուրի։ Ու նա փիչի, այ շո։ Քուրի։ Փիչի բալե։ Պա դուչե, քուչե։ Սպասի նայ ոնց է քուրի փիչը։ Ծապի կա, հա ծապի։ Ծապի։ Այ ծապի, ծապի։ Ապա, այս է ծապի։ Ապրի Մարիան, հիմա Մարիան է ինչ։ Ծավել է իմար, արի մի քիչ մարզան քանան։ Ծավ դիտես։ Շիվեցան բան ալինում։ Ելեկտրական անում ենք էչ բանի քիչ։ Ապա, չիրոք է։ Մար, նայ փուչուրի քշունիկը մար։ Ոայ, նայ, մար։ Հոգուն։ Այ ես կողմ ապեր, քուրիկին մի խանգար։ Արի մար, մար արի։ Մար, մար, Մարիա։ Նայ քշունիկը։ Այսօր իշյան մարակո։ Գնան հակոյի սիրենք։ Արի։ Հակոյի սիրենք, էլի մենք ձենք։ Այ հակոյի։ Ապա, սիրի։ Ապրի Մարիկան, ապրի։ Եսօք մի արա, սոք մի արա։ Եթ մի արա, չխացեց։ Մերկուս, ուս ապոյ, ուս, իմա ձերկիս կանխետտուս, ուս իրի ապոյի նորոլ, մարդուն այլ, ապրե, դե ապոյի, դե կակա չի կարի, սիրեի ապոյի, մար սիրեի, սիրեի, Ուշ։ Հայ միանացեմ։ Ուշ։ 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 Սիրեց վերջացրեց այդ էլ։ Ես սիրել վերջացրեց։ Նա փոքնես ինձ կարդաս։ Հա, ուղղակի ուզում եի ասել, որ հնարավորություն ես տալիս երեխային փոքրուց չվախենալ կենդանիներից, այլ սիրել։ Այո։ Դու ցարին քիչ դու խաղա, ես նկարում։ Լավ, ես կարողացա արդեն միացնեմ։ Բարի Կիրակի, շատ էլ ճիշտ եք անում, թռնել է լավ պետք, սովորականն էլ սովորացնել տաքու սառին, կպնելն էլ որ մենակ լինի, չվախենա ու իմանա ոնց անի։ Առաջարկում եմ, որ տաքու սառին էլ մենակ կպնի, որ հասկանա ինչ ա կատարվում։ Նա դարել է վաղուց, ինձեն են հասարը ջրով է լողացել, հետ է տաքով, հետո արդեն երկացտար և այլ։ Երեխ եմ ճան միով պեկա էլ, այլ եմ նա տիրանություն սատարվում, հա? Ձավեր մար։ Էլի։ Մարի։ Մարի բարի։ Արի, արի։ Արի, արի։ Մարի կրնա ծառուի։ Մարի կբայրի։ Այս կողմալի, այս կողմալի, ապրիկի կողմալի։ Մար մամային բռնի, որ իջնի մամա։ Մատիկը բռնի։ Օգնի մամային։ Ապրի Մարիան, օգնեց որ ծրի։ Կարծում եմ այսքան այսօր լավ էր, որովհետև արի ապրիկը չիջնի վրա։ Այսքանը բավարարել որպեսի հասկանաք, որ երբևէ չի խանգարում երեխա ունենալը, երբևէ չի խանգարում տանող, որպեսի մարդ իհարի կամ առողջա։ Ընդա կարակը երկուսը մեկում ենք անում, հաճելին օգտակար։ Մամա
այն հետ ենք իջնում։ Եվ ասեմ ավելի, ես այն մայրերից եմ, որ ինքած պայուսակ չեմ վերցնում։ Իրենց հետ այլ ամենը անհրաժեշտ պարագաները։ Կլինի ջուր, կլինի անձեռոցիկ և վերջ։ Եթե հագուստի հարկ կա, շատ հաճախ չէ, բայց հազվագյուտ դեպքեր լինում, որ վերցնեմ փոխելու համար։ Որտեղ երեխան պետք է սովորի նույնիսկ տակին և սառին ձերասս կրտնելու և սառելու, որ օրգանիզմը սովորի լինի։ Տեսությունը կհանդիպենք վաղը ժեստակի բանական կենտրոնում։ Մարիկարի